Me quedo una. Իսկ կարևորը թե դժվան չեղը մարդու։ Հա, դե։ Հիլիս է, հա? Արի, հա, Հիլիս է տարել։ Ես էլ շոֆերն ի՞նչ մեղք ունի։ Հա, լավ, շո, դու էլ նստի մի անգամից տղեկ հետ ինչի։ Այն չի երևում, ով օյախ օյախ խմած։ Այն օյախ մարդ է, այն մարդը։ Հապան եկել, հա? Չէ։ Հապան։ Ես կոմ աղպեր, աղպեր ես կոմ։ Խփե շուտ բարտելան նրա վրա էլի ես երեցին։ Երի չեն կարող նրանով խփելաստրան, ես էլ եկի խփելաստրան։ Չի հասկացվում։ Նրի վաճապ սանդալն է։ Հասկանալի է, իրար է։
Sıra hamur. O bir kadar hamur. Let's go, Marcus. Mi ire kavtone Aboviani bajin, çe? Ախպեր, ես կոմ կադրիս, էլի, ոնց վրացին ընգար կադրում։ Չի բացառում, ասենք կարող են երկուսը խփած լինեն։ Էսի հետաքրքրությունից նայի ու խփի պատին։ Պատի վրա հենա, ոնց չկա, պատի վրա հենա տեղը։ Ուրա քննի չէ, բա ես ինչա։ Էսա, էդի ուրեմն դրանց հետ կապ չի ունեցե։ Էսի հաստատ է տանդը խփել են, ինքը հետաքրքրությունից դրթած նայելա։ Կարող են երկու ավտոն խփել են, ես էլ սենց հետաքրքրությունից դրթված, նայելա խփելա պատին։ Էսի խփել են ավտոյի հետևին, այն ավտոն էլ զովել։ Դե ամենայն դեպս էսի կարևոր է, էսի բանա։ Էսի ես պիտակի խփածնա։ Էսա նայտես, էսա դետալները, նայ, Մերսեդեսի դետալները նայսի։
Ուրեմ խպելա օպելին, ուրեմ օպելին շպրտել են ավտոյի վրա։ Որին? Շիտը կապես, հա։ Հան քաշեց, ուժի կպատի, չէ։ Հա։ Kaine banalim dani. Լավ էլ էթումա տաքսին։ Հետ է թա, չէ։ Տան զանգի։ Oh,